նա մտի մեջ լույս բացեց նա բացեց թատրոն թատրոն որն ապրում ու ստեղծագործում է իրանից հետո թատրոն որտեղ հրաշքով հանդիպում են անցյալն ու ապագան ամբան համազգային թատրոնը իրապես դարձավ համազգային եւ այսօր իմ հյուրերի հետ միասին որոնք այդ թատրոնի ընտանիքի անդամներն են վարակույրից փորձելու ենք նայել ներս իմ հյուրերն են այսօր նարինե գրիգորյան արման նվասարյան դավիթ հակոբյան կարինե ջանջուղազյան Ինչպե՞ս է հետաձգկրում այս հարցը ամենասկզբում այս հաղորդման։ Ո՞րն է եղել ձեր առաջին հանդիպումը համազգային թատրոնի հետ։ Դայն է սկսենք ձեզնից։ Ես սսանուղի <դի> թատերական ինստիտուտում սովորում եմ ռեժիսորական կուրս ու եւ հետաձգկիրը, երբ դիտում եի թատրոններում ներկայացումները, մտածում էի մի տեսաի մասնագիտությունը։ Հետո, մի անգամ ուղակի քանի որ թատերական ինստիտուտում ինստիտուտին erasure համազգային թատրոնը պատահական հայտնվեցի եւ ներկայացում դիտեցի եւ այնքան էի հիացած որ անպայման քույրիկիս կանչեցի որ անպայման միասին նորից դիտենք հետո դիտեցի շխոնց միհրան դիպլոմային ներկայացումը դավիթ հակոբյանի բեմադրած Եվ գիտեք դե խանդում են միշտ կուրսերը իրար, չէ՞, տեսնեն ով է իրենցից ավելի ուժեղ, միշտ ամեն մեկը մեկ մտածում է որ իրենց կուրսը ամենալավն է։ Եվ ես ուղակի հասկացա, որ այս կուրսը ամենալավն է։ Եվ ես իսկապես շատ հաճույք եմ իտանում իրենցից եւ շատ ինձ համար երջանկություն կլիներ իրենցից մեկը լինելու։ Եվ հետո երբ արդեն ինց հրավիրեցին համազգային թատրոնում այդ տարի զուգակներ բեմադրվում եւ Флоրան Ստեֆանիի դերի համար ինց կանչեցին, եւ հետո նա եւ շխոնց մի հերանում ներմուծվեցի, այնտեղ ուղակի այ բեմգիմեի ասելու, բայց ինց համար երջանկությունը այդ ներկայացման մեջ նույնիսկ միայն այ բենգիմ ասել եւ բարել։ Եկա եւ մնացի։ Եկա եւ մնացի։ Եկա տեսա հաղթեցի։ Արման Այդ <coughs> կուրսի մասին, որ ասում են Արինեն, դա մեր կուրսն էր։ ը մեր կուրսը հավաքվեց 99 թվականին Սոս Սարգսյանի եւ Դավիթ Հակոբյանի կողմից, որเปզի ը ինչու՞ չէ նաեւ համալրեն համալերի թատրոնի կազմը, իսկապես այդ տարիներին խաղացանկով, խաղացանկի բազմազանությամբ եւ եղած ներկայացումներով շատ ճեր փայլում թատրոնը, քիչ ներկայացումներ կային խաղացանկում, ներկայացում, եւ երիտեսի հենց այդ պատճառով էր, որ կազմը <th>թարմացվի, երիտասարդացվի եւ հավաքվեց այդ կուրսը եւ մենք առաջին կուրսից սկսած խաղացել ենք թատրոնում եւ այդպես բոլորի բոլոր սանոխներին էլ նայինից պես գայթակղել ենք եւ աղանդավորներին ընդունել ենք մեր մեջ։ առնուկը։ Ես համազգայինի հետ 92 թվականից հենց առաջին ներկայացման փորձերին Սոսարքսյանը բեմադրում էր սանիտայի թարգապետը ներկայացումը, եւ ես ճախտ ունեցա խաղալ այդ հերիտասար հերոսին։ Ու այտորմանից կը փաու կը Բայց եմ ոչ չէր, որ այսպես։ Հեշտ էր ամեն ինչ։ Հեշտ մտա ու տեղավորվեց, այդպես չի։ Ու ֆարկա էս ու որ այդպես չի։ Հեշտ մանը քաղցրություն չունի։ Այդ Իրանի ցարին ամենա վերևի ճուղից Իրանն է ամենա համովը։ Որին ոչ գարինեն թույլ չիտաստ ստասեմ շատ դժվարությամբ հักտահարվել է process-ը խմբինը դառնալու որովհետև համազգային թատրոնը հավակվել էր ես միշտ համատարյան կարկով ասում դա ոչ թե նոր թատրոն է թատրոնի ոչի տեսակի իմաստով իմ այլ թատրոն է որը պետք է լի պահին հատրոն էր, որ անրաժեշտ էր այդ բախին։ Եվ հավակված էին ոչ ավել ոչ pakas Ա... անուններ։ Անուններ։ Ենք այն անունների կողքին գնալ ու ինչ-որ բան ապացուցել, ինչ-որ բան ծուցադրել, այդքան էլ հեշտ բան չի։ Այդքան էլ հեշտ բան չէր։ Բայց Փարքաստու ստացվեց։ Ստացվեց ու հասկացա, որ արդեն մեջն էլ ձեր և... տեղում եմ Չգիտեմ այդպես չեմ ուզում ասել, բայց ես ուրախ եմ որ այդ եղել։ Չասեմ իմ տեղումը։ Վերջնականապես ոչ ոք չգիտի իր տեղը որն է։ Եսի չնա։ Ու միջևով է։ Իմ թատրոն գала շատ առեղծվածային է եղել։ Իրականում և... Ես թատրոն եկել եմ այո նույն թվականներին 91 92 երբ որ նոր հավաքագրվում էր, հա թատրոնը Սոս Սարգսյանի շուրջը։ Ես եկել եմ թատրոն Երազով։ Այնպես չի, որ ես بس որոշել եմ ու կամ ինչ որ ծանոթ էի, որոեծ է մեկին այնտեղ, չէ։ Շատ երիտասարդ աղջիկ էի։ Եվ Երազով ինչ դարպի դ հราวիրես թատրոն Երազում եք տես Երազում, այո, ես բացարձակ ճանոթ չեմ եղել իր հետ, մտերիմ չեմ եղել։ Ինչ գիտեի ուրեմն գնում Երազով ինքը ինձ հราวիրես թատրոն պես։ Եվ դա այն ծանր տարիներն է, նաև հաղթանակի տարիներ էին, ցուրտ ու մուտ, բայց միևնույն ժամանակ ողքերեն տարիներ էին։ Իմ կյանքում նաև նեղությունների ռշակի տարիներ էին։ Եվ այդպես Երազից արտնացա չհասկանալով ça ինչա հարց ու փորձ արեցի իմացա որ սոս սարկսյանը գրողների տան շենքում հավակվել են ու ուզում են ինչ որ բան ստեղծեն այդպես գտա եկա դուրը գտա այդ փորձಾಸենյակը դուրը բացեցի ամբողջ մառախլապատ տարածքեր Բոլոր մեր մեծերը նստած ծխում էին, բղկում էին։ Կարելի է պատկերացնել։ Հա դուք պատկերացրեք մռախում։ Մշուշիմի, մշուշիմի ճուսմե հասկան ուրեմն, կին չի եկել, այսպես մի հատ վախորած աղջիկ էի։ Եվ վարարան էր վառվում, վարարանը դրված, բոլոր կանայք այսպես փաթաթված, ցուրտ տարիներ էր։ Ես մտա, այսպես կանգնեցի, բոլորը շուրջվեցին, նայեցին, ու ես տեսամ տերիմ Աստված բոլոր մեծերը այնտեղ, ես հենց եկել եմ ո الناիցի վարպետին Սոսարքսյանին ասես նայեց վրա, ասես ովա ի՞նչ ասեցի դե եկել եմ Չի հիշեց երազից ասի շատ է տակիր էր ասի եկել եմ միանգամից ինքը ինձ իրաց, չգիտեմ այդպես ստացվեց։ Վերկացավ տեղից, եկավ գրկեծից, ասես բարով էս եկել, ուսած գրկի մեջ պահեց։ Ես կարող եմ ասել, որ ինձ հեշտ ինտեգրվեցի։ Թեև առաջին դերերից մեկը եղավ 80 տարեկան կնոջ կերպարը։ Որը հետո ես խաղացի։ Սանիտարի թավապետ ու ես խաղացի Սոս Սարգսյանի կնոջ կերպարը։ ես ընդամենը 26-27 տարեկան աղջիկ եի։ Ինչ թված մեգավատ բարություն է։ Դե հետո, հետո մի գավաթ ու մի հատ։ Այդտեղ 75 էր։ Ինքը ինձ այնքան ընդունեց, որ իր բեմական կինը կարող եք լինել, այդպես մնացի եւ փառք ասում դրա համար, որովհետեւ Ես գիտեմ շատ մեծ პროցանցանք, շատ մեծ դեք խոսենք դեռ այդ մասին։ Արևաստանը ծրտի պակասության ու մթի մեջ çapazants է դժվար ասում է Սոս Սարգսյանը։ Դժվար է, բայց ապացուցեց որ հնարավոր։ Անկախ Հայաստանի հասակագիցն է, ծնվել է նույն տարում, նրա նման անցել դժվարին ճանապարհ, propertyPath հաղթահարել դժվարությունները։ 90-ականների սկիզբներ Հայաստանում մշակութային կյանքը կանգեր կանք առրել եւ խելագարություն էր մտածել թե ինչ որ բան հնարավոր է ստեղծել եւ զարգացնել երբ Սոս Սարգսյանը համախոհների հետ որոշեց թատրոն ստեղծել Մտավորականների մեծ ու կարող խումբ էր հավաքվել նպատակը համազգային թատրոնն էր որն այդ դժվարին տարիներին կհամախմբեր եւ համազգային մշակութային զարթոնք կապահովեր Սկզբում նրանց տրամադրվեց գրողների միության դահլիճը որտեղ էլ սկսեցին առաջին փորձերը շատ բարդ ժամանակներ էին Մարտիկ հացի խնդիր էին լույսում, իսկ Սոս Սարգսյանը Վարարանի շուրջ ված տակածվող խավարսենյակներում ներկայացում էր բեմադրում։ Մշտական տարածք ճանանալով հաճախ էին տեղափոխվում։ Ժուրնալիստների միություն, թատերական ինստիտուտ, բայց դա չեր խանգարում, որ թատրոնը կայանա, ունենալ իր ձեռագիրն ու ոճը։ Առաջին ներկայացումը, որ հանդիսատեսի դատին ներկայացրեցին, սանիտայի թղթապետներ, Սոս Սարգսյանը բեմադրությանև ռեժիսորներ և դերակատարը՝ բարձր պրեմիերա էր, պատվով հաղթահարվեց։ Թատրոնում մշտապես տարբեր բեմադրիչներ են աշխատել, դա թույլ էր տալիս չլճանալ, իսկ դերասաններին էլ աշխատել տարբեր ձեռագիր ունեցող ռեժիսորների հետ։ Դեռևս սեփական տանից ունեցող համազգային թատրոնը հիշարժան տարեգրություն ունի։ Սոս Սարգսյանի երազանքներ տեսնել թատրոնի նոր շենքը ցավոք չհասցրեց, սակայն այն կտեսնեն նրա թատրոնի անդավաճան աշխատակիցները, որոնք ամեն բան արեցին թատրոնը պահպանելու, զարգացնելու եւ երանելի པահին հասցնելու համար։ Նա ընդ է ծատրոնի դերասանուհի ոչ մի չէ գեղարվեստական ղեկավար։ Մի անգամ զրուցում էինք եւ այս առիթով ասացիք, որ կես խոսքից եք հասկանում իրար եւ որպես դերասանուհի այն բացերը, որ զգացել եք, կարողանում եք լրացնել որպես ռեժիսոր եւ հակառակը, բայց եւ այնպես դժվար չի։ Ա, Դժվար չի, երբ բոլորը նույն Ա նույն օդն են շնչում։ Երբ բոլորը նույն կերպ են մտածում, բոլորը ուզում են միասին մի լավ բան ծնել։ Դա միշտ, դիտեք, մենք ոչ թե ոչ թե մեկը ռեկավարում է եւ մնացածանում են, այլ բոլորը, բոլորս միասին ստեղծագործում ենք եւ հարգում ենք մեկս մյուսի գործիքը, վերաբերմունքը։ Իրականում ես ավելի շատ միշտ ասում եմ, որ ստեղծում են մտնոլորտը եւ հետո ստեղծում են իրենք։ Եվ դա երեւի ամենա մեծ երջանկությունն է, երբ համախոհները բวก այսինքն ռեժիսորների, որոնք ուրիշ դպրոց են ները, որ շատ-շատ ճգուն, անհատներից բախկացած, ազատ մարդկանցից ազատ մտածողությամբ եւ դա երեւային հիմքն է, որ դրել է Սոս Սարգսյանը եւ որի լավագույն պատողները հիմա մենք ենք կահում եւ փողածում հանդիսատես եւ շարունակում ենք հանդիսատեսնել Հայաստանում։ Կարծում եմ հենց դա է մտնոլորտը։ Իրական մի անգամ էլ դուք ինձ ասացիք, որ ժամանակին մեծերից սոս Սարգսյանից նաև լսում ե익 պատմություններ մեր մեծերի մասին եւ հիմա пастоրեն դուք եք շարունակողը մյուսերն դինդա փոխանցելու այսինքն մեծերից լսած բայց հիմա էլ դուք եք ինչ որ առումով նաև կամած կամած դառնում մեծ այս process-ը ինչպես է կատարվում հաթրոնում կարծես եւ շատ սահուն բայց նաև շատ պատասխանատու Ա, ես կարծում եմ ճիշտ serendipity-ն հենց այդ տեղ է գայանում։ Երբ որ դու քո կո, կոմեցերը կո քեզ տվել են այն, ինչ որ իրենք են տեսել, այլ ինչ որ իրենք են կൂട്ടակել իրենց փորձով, իրենց ժամանակի պահանջներով, ինչ ու չէ նայev, եւ այդ ամեն ինչը կարողանում ես դու զտել քո աշխարհայացքով, քո պատկերացրածով եւ փոխանցել այսօր թատրոնում փարքացսո երիտասարդների պակաս չկա։ երիտասարդները իրենց տեղում են եւ տխրությամբ պիտի ասեմ, որ մենք էլ արդեն համարվում ենք ավակտ։ Ավակ չասեմ, ավակները նստած են, բայց արդեն միջին սերունդ են։ Հա, դեռ միջին սերունդ են։ Ես այդպես էլ Ռոմեո չխղացի, տատ։ Ես էլ Ջուլիետ։ Եվ կարծում եմ, որ այն Չէ, каталог մասում Ռոմեո երբեք չեմ ուզել խաղալ։ Այո, կարծում եմ, որ շատ ստեղծագործելու համար պատրաստող կա թատրոնում։ Միջավայրը ստեղծագործական երիտասարդների համար չկան ը գիտեք լինում են ստեղծագործական խմբեր կամ թատրոններ որոնք ունեն կartzratsած այսպես դիկտատուրա ստեղծագործական մեզpmod մի քիչ այլ է եւ դա այո գալիս է նաեւ وارպետից եթե եսենք սովորել, եթե եսենք այդ էքսպերիմենտը չնայած շատերի մոտ կարող է կարծիք զեվավորվել, որ Սոս Սարգսյանը շատ պահպանողական մարդ էր, այո, պահպանողական մարդ էր, բայց նա նաև հասկանում էր ժամանակի շունչը, նա հասկանում էր էքսպերիմենտի կարևորությունը եւ տալիս էր այդ հնարավորությունը։ Ինչ խոսք եղել են դեպքեր, որոնք երբ նա ուղղակի ասել է, սա չի պիտի լինի եւ վերջ։ Սա չի պիտի մեր թատրոնում լինի։ Սա կարելի է, բայց այս խոսքերը պիտի այլ կերպ լինեն, այս նորմալ բան է դա։ Բայց նա էքսպերիմենտի կողմնակից էր այդ առումով։ Կարն Հակոբյան՝ դուք շատ մոտ կանգնած եք այս թատրոնի արմատներին եւ ինձ հետաքրքիր է, ի՞նչն է որ ժամանակի հետ պահպանվել է եւ ի՞նչն է որ ժամանակի հետ եկել է թատրոն ու հաստատ ակաս կարեւոր չէ՞ս դες։ դա երբ որ դա հատուկ է սանում ըհը դա նորմալ բան է առաջին երբ որ դու հատուկ է սանում պարզապես պետք է լինել ու եթե դու գաս այդ ժամանակի մեջ ուզես թե չուզես այդ ժամանակի ինբոստն ես դե դու արմեստագետ ես չես կարող չլինել ինբոստը հետո ինբոստության ծève փոխվում է գալիս է հաջորդ ինբոստը որը պտի ինբոստանա կոդը Եթե դու ճունես դրա գիտակցությունը որ դու ես այդ տարիքին եղել այդտեղ առաջանում է ճախիճը այս է պահպանողականությունը շատ լավ բան է բայց նայած ի՞նչ ես պահպանում նայած ի՞նչ ես պահպանում եւ ի՞նչ ես ուզում որ մնայ. նորը լինի ի՞նչը մնա ի՞նչը նորը լինի հետո արդեն եկել է երրորդ ըմբոստը բոլորովին նոր ծերունդ Եվ նորմալ է։ Նրանք էլ այնպես չի որ մենք առավոտը ծիրգուն այսպես հենց նարին են կամ մեուս ռեժիսորն ասում է՝ հա, բոլորն ասում են՝ հա։ Էդպես չէ։ Եվ աստված չանի էդպես լինի։ Որովհետև մանավանդ արվեստի ասպարեզում հենց հետա քկիր նայն է որ բոլորը ունենան իրենց տեսակը, ոչ թե բոլորն ունենան մի տեսակ։ Ի՞նչ կարող լինել։ Աշխարում մի տեսակ երկու բան չկա։ Իս նույնըս մೇಕին գումարած մեկը ես խորապես համոզված եմ երկուս չէ դա երկու հատիկ է ընդամենը։ Հինջանջուղան։ Համազգայինի դերասանուհի լինելը։ Ինչի մասին է։ Ահա, ինչ հետաքրի հարց։ Աստեղի գրեմ, հա։ Ցո Սարգսյանը այո պահպանողական էր։ Բայց ինքը էր պահպանում ինչ վրայ է ճտնել հոգևոր գերագույն արժեքների վրա։ Եվ դա էր, որ համազգայինը պահպանում էր։ Համազգայինի դրասանույն լինել նշանակում է կրել այդ հոգևոր արժեքները, որի մեջ մենք կրթվել ենք, այս թատրոնին, թատրոնուն աճել ենք, զեվավորվել ենք եւ փոխանցել ենք ավելի յիտասար ցերդի։ Ամազգայինը դա մի ժայռ է, ժայռ։ Եվ այդ ժայռը հենց وارպետն է, իր ողքերնությունն է, իր հավատն է այն ծաներտարիներին, երբ որ թատրոնները կանգնած էին մշակույթը լճացման մեջ էր, իրոք։ Ինքը կանգնեց եւ ասեց այս սորը հենց մեզ պետքն է մշակույթը, որ բարձրանա եւ իր ուժը ցույց տա մեր ժողովրդին ողքի կոչի ստեղծեց համազգային թատրոնը եւ ինքը ընտրեց մարդկանց, որոնք ունեն այդ արժեքները եւ ստեղծեց այդ տունը ժայռի վրա, որի հիմքում ընկած էին այդ հոգեվոր արժեքները, առաքինությունները եւ ինքը սկսեց դա փոխանցել մեզ հատիք հատիք եւ ամեն մեկից ստեղծեց այ այդ տեսակ պահպանողական եւ հավաքագրեց, ստեղծեց այդ, այդ տունը օջախը, որը այսօր -որ համազգային թատրոնն է դա շատ պատասխանատուիゃ լինել։ Օրինակ ես և, եր մի ամբողջ կյանքը նվիրել եմ թատրոնին։ Ինչ համաիսկապես մեծ պատասխանատվությունա։ Մի անգամ նույնիսկ վարպետը ինձ ընդրնեց ասեց. ամեն ինչը, քո խոսքը, քո շարժումը, կապրելա կերպը, քո հարցազրույցները, քո նկարառումները, ինչ որ դու անում ես, պետք է խոսի քո համազգային թատրոնի մասին։ Քո այսիկա մարդ եղենության այդ արժեքների գրողի մասին։ Նա մեզ դարձնում էր մտավորականներ, հասկանու՞մ եք բարից բունի մաստով։ Եվ այսօր երբ որ ես տեսնում եմ մեր երիտասարդների սիրտը ծուրախանում, ասումով որ ամեն մեկը մի ձևավորված արդեն մտավորական է։ Այդ դա է համազգայինի դերասանը։ Ուհ։ mm Դա։ -hmm. Այհիմա երբ ստեղծագործում եք, բեմում եք կա զգացողություն, որ Պապին դահլիճում նստած է, ասես հետևում է Ձեր, այո, այո, Ձեր խայլերին։ Ժամանակին լինում են գեղարվեստական խորհուրդներ, կարթիմ, որ ստեղծված էր եւ զերծում են անպայման թե ինչ ուղությամբ է գնում թատրոնը եւ ես Սոսարքսյանը ինձ էլեր ընդրել այդ թիմի մեջ եւ միշտ ես լսում եմ թե ինքը ինչ պիսին էր տեսնում թատրոնը, ինչ պիտի դար թատրոնը հանդիսատեսին եւ միշտ թատրոնից անհիսատ էսպիտի լուսավորված դուրս գալ եւ ամեն անգամ ստեղծագործություն ընտրելիս խաղալիս որոշելիս ես միշտ իր հայացքը իր մտածողությունը դա ամեն ինչ անպայման արմանի հետ մենքի սկզբան է երբ մենք ենք արդեն մեր ձերքներ մենք ենք ստիպած այդ ամեն առաջ տանել այ այդ ժամանակ միշտ ասում ենք միշտ արմանը ասում ենք իսկ որ հիմա Սարքսյանեններ ինչպես ինչ չափանիշներ ինչ չափանիշով կասեր առաջ նաև եւ ուզում եմ ասել այդ հայացքը մենք միշտ բահում ենք եւ գիտեմ լինում է որ ներկայացում անում եմ եւ գիտեմ որ այ այստեղ իրեն ինչ քանդուր կգար ինչքան կծիծաղեր հենց ուրախ երախայտ պես շատ հرجվում էր ինքը դատրոնից եւ իհենց այն նույն հենց այդ վերաբերմունքով ենք մտելնում եւ հաճախ հենց իր հայացքով եմ նայում ասում եմ հա դուր կգար այդպես էլի բայց ընտրելիս անպայման այ այդ բարության անznazահության խաղացի լինելու անպայման լուսավորելու տեր լինելու այ այդ ամեն մեսիա ները բոլոր ներկայացումներում կա։ Իստումե անհնար է համազգային թատրոնից իչ-որը շատ տակուկ ու կարևոր բան հետըց վերծրած դուրս չգալ։ Որոշումների հետ կապված ամեն անգամ եղել է այդ հարցը, ինչ կասես։ Ցանկացած որոշում։ Գրեթե 3 տարի ես այս ծնորենել թատրոնը, բայց միշտ ամեն մի որոշում սկսած ստեղծագործության, ընտրությունից, սկսած Շենքի, Շենքի սկսած անձնակազմի հետ հարաբերություններից վերջացած մանր մունը հարցերով միշտ գիտեք ինչ մեր կյանքում հանդիպած մարդիկ վերջի վերջի վերջով mass են կազմում մեր արժեհամակարգի ձևավորմանը ուզես թե չուզես այդպես է նայած թե դու ինչ շրջ잡اطում ես հայտնվել եւ դու ինքդ ես որոշում արթյոք այս մարդիկո կենսագրության մեջ ինչ որ անելիք ունեն թե չունեն Եվ ես շտորակալ եմ իմ բախտից ու ճակատագրից, որ ես անցել եմ այս ճանապարը կարքին մարդկանց հետ շփվելով, բարոյական մարդկանց հետ շփվելով եւ ճիշտ արժեհամակարգ ունեցող մարդկանց հետ շփվելով։ Եվ ուզենք թե չուզենք հիմա եթե դուել դա հասկանում ես, ուրեմն քո դարպասները բաց է այդ զգացողության արչև եւ նման որոշումներ կայացնել ես իհարկե։ Հարցրել եմ իհարկե ստացել են պատասխան։ ի վստահեմ ել եղել, որ եւ zdrakan պատասխան եւ բացասական պատասխան իհարկե միշտ ճի եղել, որ համաձայնա եղելինք։ միշտ ճի եղել։ Եղելա որ այս ես հարցը այսպես ենք մտածել, բայց մտածել են քննարկել են ամեն մեկս մեր մեջի Սոս Սարգսյանի հետ զրուցել են եւ որովհետեւ դա իր թատրոնն է, իր ըհը որն ու զուծով դա իր թադրոնն է, իր ստեղծած թադրոնն է։ Եվ իր ներկայությունը անընդհատ։ Այո, բնականաբար։ Եվ հա լինում են դեպքեր, որ մեկ-մեկ հանկարծ հետ էս նայում տեսնես դահլիճում ինչ որ բան զգացիլ, ինչ որ ինտագիտոկցիան մեջ ինչ որ բան արտնացավ, որ հանկարծ միանգամից հետ էս շրջում տեսնում ես չկա։ Բայց հաստատ կար։ Կար։ Հա՞տու կավանդույցներ կան թադրոնում։ Ոջ, իսկ դեռ ներկայացումից առաջ է, ինչը պիտի արվի ներկայացումից հետո է, ինչը պիտի արվի պրեմիերա։ Գրի մենք անում ներկայացում։ Էք բոլորը գիտեք, էդ էջը։ Բարակույրներն են բացվում անպայման, դրանք առանց դրա չի լինի։ Փորձել են փակ բարակույրով խաղալ, չստացվեց, իհե, ամեն դեպքում պետք չի երևիտը։ Չէ, բայց իսկապես կան ինչ-որ հատուկ ավանդույթներ թե Եկին որ մի բար կա, որ անբան հուրից է սկսվել, եւ մենք արդեն որ եկել ենք մեզ փոխանցվել է եւ միշտ լինում է որ ամանորյա ներկայացումներ։ Բոլորը զարմացած դայմեն։ 3 գրոշանոց օպերայցիա։ Իտ բան, այս ո՞տ է։ Իսկ մենք ավելի ցեյն բար ենք անванные ամեն ինչը, եւ ամեն նորեկին ծույց ենք տալիս նորից այդ ինչպես է արվում բայց ավանդույթներ, չէ, կարևոր է բարձր դրամատրությունը պահելն է, անկամ եթե ողբերգություն ես խաղում, պիտի խաղի հաճույքը մեջըդ լինի, Իխ, եւ դա ինձ թվում է բոլորս յենթագիտակցորեն թե ինչպես ենք անում, բայց գրիմանոցներում տոնը լինում, երբ ներկայացում պիտի լինի։ Դ, դա դակա։ Եմ երخمբի վարիչը, դա անտած <laughs> սաստում է, էլի, մեզ, որտեւ մենք գրիմանոցները հերոջ են բեմից։ Հետո դուք ելքիքի չհարեք։ Մի քիչ, մի քիչ շատ ալենում։ Մի քուտ իրար տեսած չենք լինում։ Ավանդույթները պահողը հենց մեր խմբի վարիչն է։ Հա, խմբի վարիչ է գանեն, գանե Անդրեասյանը, հա։ Շատ մեր թատրոնի ելի հնաբնակներից եւ խորթանիչներից մեր թատրոնի։ Միշտ նրա ձայնը կարող ես լսել, լրացնող ձայնը։ Այս ձայնը մանուտ։ Ու հետո կերկնվի մետ։ Դա բոլորը սկսում են նմանակել, այո։ Չու այտպես գրիման։ Ոնօրի ցաղուկ է դար։ Ավելի մեծ։ Ոնօրի ցաղուկ։ Համազգային թատրոնի ձեռագիրը ո՞րն է։ Ահա։ Քաթե տակ դրքի հարց։ Ու ուրախ եմ այդ հարցը տալու համար։ Պարապելա։ Ինչ հարց տալիս եք, ինքը լավ պարապելա այդ։ Մեկ նախորոք։ Բայց երեք ամբողջ ու իրավետ։ Լավ արծե վիրանեք դուք, հա։ Բա ասել եմ անգաչի հարցը ասնայ։ Ես խորապես համոզված եմ, որ որևէ թատրոն ձեռագիր, որպես այդպես խորթա խորթավոր իմաստովի։ Չունի։ Կա գեղագիտական մտածման խնդիր, որը առանց դրա թատրոնը չի կարող լինել, բայց ձեռագիր չի կարող լինել։ Դա շատ թուր թատրոն կլինի, եթե բոլոր ներկայացումները նույն ձեռագրով էսպես գրված բաներ լինեն։ Ձեռագիր չկա, սուտ բան է դա։ Թատրոնը համախմբ է, անհատական արվեստ չէ։ Ձեռագիր գੁੱցը կարող է ունենալ նկարիչը։ գੁੱցը նել ոչ միշտ։ Օրինակ ես բախտեմ ունեցել 5-րդ դասարանից ուսանելու եւ լինելու, ապրելու իր հետ Էդվարդ Խարաշյան նկարչին, ճանաչել եւ մետաղային նկարիչ, համաշխարային մակարդակի նկարիչ իմ կարծիքով, նա զարմանալի մարդ է։ Նա կարող է 3.1 մեկ է ձեռագիր փոխում է ես, այս նկարը։ հասմասի չա նկար է, իրան նման չ։ Բայց արյո՞ք է որ նման։ Նման, նման է, որտեղ գեղագիտությունն է նույնը։ Ձեռագիրը չի ասի թե տեն ձեռագիր կա, եւ լավ չի որ լինի լավ չի որ լինի որովհետեւ եդ չեն կարող է ես Արման Նարինեն, Կարինեն նույն նախադասությունը նույն ձեռագրով գրենք բացառվում է ստեղծագործական մոտեցման մի առանձնահատկություն ունի համազգային թատրոնը որը շատ թատրոններում չէ որ ես տեսնում եմ իսկ ես շատ տեղեր եմ նայում եմ ումզեմ Չուզեմը Թուսանոդներ سانդատար հravirumen նայում եմ ազա ժամանակ ունեմ գնում եմ նայում եմ եւալ եւ խաղում եմ մի քանի թատրոններում ուզեմ թե չուզեմ։ Այստեղ մի ուրիշ խնդիր կա։ Այդ գեղագիտական վիճակը որ մեր թատրոնը սկսبان է հիմնել է մեծ դերասան։ Սոս Սարգսյան։ Նա նայ բեմադրություններ էր անում։ Բայց մեծ դերասան։ Եվ նրա բոլոր ներկայացումները, եւ բոլոր ռեժիսորները ովքեր որ անում են մեր մոտ ներկայացում, Ուզեն թե չուզեն, ապրում են այս նույն քաղաքidության, մեր թատրոնը շատ է դերասանակենտրոն թատրոն։ Շատ է դերասանակենտրոն։ Եթե դերասանը դերակատարը պիտի շոխ գնա որևէ ռեժիսորի ռեժիսորական ինչ-որ դրույքի, այդտեղ մենք չենք համագերպվում, անդվզում ենք։ Անդվզում ենք։ Եվ պատահական չի որ այն նրանեն գրիքոռյան միշտ այդ արքե ստեղծագործական խորամանկություն ունի ապա ն ոչ մի բան տան պատրաստած այդ բան չգիտեմ միզանսենբան ի՞նչ ունի նա գալիս է։ Ո๋, եկել եք երթել է սրտիկներ, հավաքվեցինք դա, դա։ Ինչ ենք փորձում, չգիտեմ ինչ ենք փորձում, այս արդեն սկսվեց։ Չգիտեմ ինչ ենք փորձում, մյա տեստեսարանը ո՞նց անենք, ո՞նց անենք։ Հələ բա այ այ այնորը մյա տին խնձորի մասին այնի՞ չէ երե պատմել իր սիրուն ձևից ցույց տվել, ահա, խափեց, նա արդեն սկսած խնձոր պատմել, բանեսյանն այն մեկը կոշիկա պատմում, այն մեկը չգիտեմ ինչա պատմում, մեկը ինքն էս էլ չենք հասկանում թե ո՞նց մենք հայտնվել էինք այս այդպես աշագործությունն է։ Այո, դել առանձնահատկություն երեիսորական, որի համար ես շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ։ Ու մեքմեք դունիստով մատի ինչի մնացն այլն ինչա ուզում ձանցա։ Ինչու որ անհետ էդ բանը մնում ձերուպի բանս է, այո, բայց արյո՞ք է սրան հետ էդ չի, ոչ թե ամեն ինչ կոմասին է վերջին հաշվով։ Այո։ Ամեն ինչ կոմասին է ամենից այս սա է իմ կարծիքով առանձնահատկությունը համազգայինի որ շատ քիչ թատրոններում եմ ես տեսնում որտեղ թող ինձներեն բոլոր ռեժիսորները ռիսկով եմ ասում որտեղ ես ինքս եմ ռեժիսորը թատրոնը դերասանի մասին է նույն հարցը ես կարող եմ լրացնել ձեր թույլտվությամբ ինձ 엘իենես հարցը տվել եւ ես բավականին մտածել եմ նախ իմ անձի շուրջն եմ մտածել որտեղ է որ ինչ ասել է ձեռագիրը կամ երկար romanak կայլ ասել ինքսին վրա եմ փորձել հասկանալ եւ հետո հասկացա մեր թատրոնի ամենամեծ առանձնահատկությունը եւ որ կարելի է նաեւ համարել ձեռագիրը մեծ հաշվով իրական արվեստի բանալին ինքնության մեջ է ամենակո անկեղծ դրսևորումների դրսքորում, մեջ է կամենա անսուտ ողևիճակի եւ տեսակի մեջ է կո ճշմարտացիությունը կամենա անկեղծը դրսևորելու եւ բաց հայտելու մեջ է տեսեք մենք անցել ենք դպրոց ես ինչու եմ անդադար դա շեշտում մենք անցել ենք հետա քրքիր դպրոց վարպետների ոչ մի հեսո Սարգսյանի նաեւ իր հրեն մեծանուն եւ ռեժիսորներ եւ դերասաններ, որոնցից մենք շատ-շատ բան ենք վերցրել, սովորել։ եւ ամենակարևորը, որ վերցրել ենք լինել անսուտ։ Հասկանում եք։ Ես շատ թատրոններ գնացել եմ, բայց չեմ սիրում հաջողել անգիցասած, չեմ սիրում հաջողել, որովհետեւ ստի հետ կարծես, ու դուք ասում եք, յոլա չեմ գնում, որովհետեւ ստություն եմ զգում, խոսքի մեջ կատարման մեջ հասկնես սուտը չեմ կարողանում անցալեմ ընթունեմ որովհետև ես համազգայինի դերասանույի եմ մեր թատրոնում ես հիմա չեմ ուզում գովերքեմ դա այդպես է դա այդպես է մեր թատրոնում բացակայում է սուտը կատարման հոգեվիճակի դեսեք նույնիսկ wrapperEl պետ այնքան ճիշտ սահմանեց ինչ է թատրոնը չի ասում եմ մարդը ուզեց ճանաչել ինքն իրեն եւ ստեղծեց թատրոնը Եսք դես էգ մ이크րոս մեքրոս մենք արժեքներից որ ինքը մեզ փոխանցել է, այսինքն ինքը ինք մեզ ելեց ինքնաճանաչողություն, ինքը մեզ դրդեց ապաշխարության, ինքը մեզ սովորեցրեց խորքը ճանաչելու, հասկանալու։ Եվ քանի որ մեզ ելեց մեր խորքերը, մեր խորքերից ինքը անեց այդ, այդ էսթետիկան, այդ գեղեցիկը, այդ ազատությունը, այդ համարձակությունը ճշմարիտ լինելու, որովհետև արվեստի մեծագույն արժեքներից մեկը ճշմարիտ լինելն է, չէ։ Այո, համազգայինի նհամար չակ կարող եմ ասել որ բացառիկ կարողություններից մեկը անսդությունն է դերասանական կազմի եւ ինչ ռեժիսորներ լինել որ գալիսա բախվումա դրա հետ բախվումա լավ իմաստով եւ հաճույք հստանում որովհետեւ որովհետեւ ով եկել ասում ամենա լավ դերասաններ ինչ լավ դերասաններ են որովհետեւ անսուտ են ձեր գործը ամենաբարձրն է դուք այդ ամենի պատասխանատուն եք Չէ, բարձ չէ իրականում։ <պմ> Այնորելի այն, լսում եմ, նախ տեսեք ինչ անհատներ են, ինչքան հետաքրքիր։ Ու ընդհանම սիրում ես Ու ու թուłeś դալիս որ այդ մարդը որ ուզում ես ինչքան սիրում ես այդ երևա բեմում որ ինքը իր տեսակով ինչպես աստված իրեն ստեղծել է այդ այդ աստվածային գեղեցկություն երևա մարթու հոգու այ ինչքանով կարողանում ես ցածել իսկ մեզ մոտ դա շատ է եւ ես դեռ գտնում եմ որ դեռ այդ բեմադրությունը չեն կարել որ այ այդ ավելի շատ ցածայինք աստված դա լավ է որ արժեվում է եւ դردական ենք բայց նաեւ այ որ նաև լսում է եւ զգում էք ինչ գեղեցիկ են խոսում հայերեն։ Այո։ Ինչ-փսի հարգանքա, կարծում եմ այդ տել էլի փոխանցվել է սկզբնախբյուրից, բայց այ հայոց լեզվի հանդեպ աշադրությունը, քեղեցկությունը փոխանցելու գրագիտությունը ամեն անգամ ցուգաբանությունը չեք պատկերացնում ինչքան մեծ խմբագրություն է անցնում ամեն մի խոսքը, որ հնչում է եւ դա էլ հենց նոր ողակի ուզեցի մեջբերել։ The cell of this. Համազգային պատրոնը ժամանակի բացառիկ զգացողություն ունի, եւ հենց դրա համար էլ դահլիճում միշտ նստած է մի քանի ծերունդ։ Պատրոնը 91 թվականին է ստեղծվել, պատերազմի օրերին, եւ Ղեգեթի կոշոս Սարգսյանը որոշում է կայացնում հավաքում իր համախոհերին եւ պայքարի իջ ձև մտրում պատերազմի ժամանակ ու դա թատրոն հիմնելներ։ Դժվարությունների տարիներ ነջ, ոչինչ չկար, նույնիսկ սնուն չկար, ոչ մի բան չկար, բայց ստեղծվեց թատրոն։ Ստեղծվեց թատրոն եւ այն կոչվեց համազգային։ Համազգային թատրոնի առանց նահատկություններից երևի ամնագլխավորը դա իր դերասանախումբն է, որը և շատ բազմազան է, շատ բազմատեսակ են բոլորը, բոլոր, բոլոր դերասանները եւ միաժամանակ շատ միաձույլ խումբ ենք, այսպես որպես անսամբլ շատ շատ ամուր է ու շատ կուր։ Ես իմիշտ մեր թատրոնի լավ կամ վատ լինելը գնահատելու համար իոչ միայն ես կարծում եմ շատերը երբս մտքում հարցում են թե Սոս Սարգսյանը ինչպես կգնա դեր, գահաներ այս քայլը թե ո՞չ և դա է ամենակարևորը որովհետև դա մի նշաձող է որը եթե կարողանու՞մ ես բավարարել ստացում եմ էնպես որ բավարարում ես ամբողջ հանդիսատեսի պահանջը Ավանդույթներ պահպանելը անշուշտ դա կարևոր գործ է եւ կարևոր օղակ է իրենից ներկայացնում, բայց երի մնալ ավանդույթերին այդպես էլ գոնե մենք ճիշտ չենք համարում, մենք ամուր պահպանելով մեր հիմքերը եւ ավանդույթները շարժվում ենք առաջ, որովհետեւ հենց Սոս Սարգսյանն ինքը մեզ այդ է աբել։ Մենք կործունենք լինել բազմաշերտ, թե ժանրային առումով, թե լեզվի ինչպես որ խաղալու եւ թե միշտ դuktujenք աշխատենք հնարավորինս շատ ռեժիսորների հետ միշտ համազգայնցիները շեշտը դրել են խաղի վրա դերակատարման վրա կերպար ստեղծելու վրա եւ ամեն դերասան իր դերի ինչ որ ճափով նայեւ ռեժիսորներ ըղել եւ միշտ ինչպես սոսը ասում էր պետք է բեմից բարություն, գեղեցկություն, մարդկայնություն բխի Մենք պարտավոր ենք դա հանդիսացին տալ։ Մենք միշտ փորձում ենք ժամանակի զարգերակի հետ լինել ու կարծում եմ այդ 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 պարադոքսալ այդ և ժամանակակից լինել եւ voroshakki arumov pakhpanogakan Yerevan-ի այդ շատ հետաքրքիր այսպես առանձնահատկությունն է մեր թատրոնի համար։ Թատրոնի ապագան անշուշտ պատկերացնում եմ պայծառ որովհետև եթե այդ զգացողությամբ եւ այդ հավատող չապրենք, ապա չենք կարող շարունակել եւ շարունակվել։ Քանի մենք կանգ, քանի մենք այսքան սիրում ենք մեր թատրոնը, իսկ թույլ տվեք ասել, որ մեր թատրոնում յուրաքանչյուր անսահման սիրով է սիրում այս թատրոնը, ուրեմն չի կարող այլ տարբերակ լինել։ Մենք ամեն ինչ անում ենք, արել ենք եւ անելու ենք, որเปզի մեր թատրոնն ունենա պայծառապագա։ Նոր բեմ, նոր տարածք, նոր գուլիսներ եւ նոր հնարավորություններ նյա նշանակել ելերելու են նոր պահանջների եւ այդ պահանջների բավարարելու կողմից ընդothiazում ստեղծվել են շատ ուրիշ եւ նոր ներկայացումներ նյա նշանակել դրական եւ լավ եւ ինչպես միշտ եղել է առաջային առաջնային շարքերում գտնվող թատրոնը մտեսնում մեր թատրոնը բոլոր թատրոնները իմ թատրոնն են բայց ամիակ թատրոնը որտեղ ես ապրում եմ Ա ես շատ եմ սիրում համազգային թատոնը, որովհետև ես այստեղ եմ ծնվել եւ մեծացել եւ կարող եմ ասել, դե այստեղ եմ ախաղում եւ ինձ այստեղ եմ ծաթարում եւ ես ծառայում եմ այս թատրոնին։ Շատ եմ սիրում այս թատրոնը։ Բոլորն են խոսում թատրոնի նոր բեմի մասին, այդ սպասումը կա բայց այս նոր բեմի վրա պապին չի եղել թեպետ սա իր ամենամեծ երազանքն է եղել որպես ամփոփում តិքին ջանջուղազան ձեզից սկսենք որն է լինելու ամենակարևոր պատգամը 1 նախադասությամբ որը ձեզ հետ վերցնելու եք այս բեմից տանեք մեսը օհեսтво մի ամբողջ կյանք եմ սпасել եմ այդ թաթունի քառուցմանը գանք Օվելիով կյանք եւ հանդիսատեսին լույս լույս այնինչ համար մենք կոճված ենք հաղորդելու կյանք հույս հավատ ու սեր սա ա մեր գործը ինքնաճանաչություն եւ սեր սա ես ուզ ընտանենք մեծ հետ մեր տեսակը մեր ծերը մեր սիրտը ենք կան կուտակել ենք ain կան հավաքել ենք կարողանանք շատ ավելի հարմար պայմաններում, որովհետև իսկապես շատ ենք տարապել, թատրոնը շատ է տարապել, տարապել բարի իսբունի մստով թափառելով, կարողանանք իսկապես վայելենք մենք եւ կառանանք հաղորդել մեր ժողովրդին, որովհետև նվիրված ենք մեր ժողովրդին, որովհետև մեր ժողովրդի նվիրյալներն ենք։ այսքան։ Բարն հապական միքի ձեր ֆորմատի հետ կապվում էլի այն ինչ որ կuzem տանենք կuzem այն ինչ որ կան դրանից միք բանը լավ էլի ուզենք թե չուզենք մենք այնտեղ են լինելու ենք ու ամենա կարևորը որ մի 30 տարի հետո եթե նույնիսկ ես չեմ լինի բայց նորից կանչեք նոր ծերունդին եւս մի ձե կը կնստեն ասեն այնտեղ ու կանեք հավର୍տում այս տեսակ այս տեսակի մասին այս թատրոնի մասին այո <laughs> գեծեց մեզ ասեց հա ես սոս Սարգսյանը փորձեր էր անում եւ դիտողություններ էր նշում իր մոտ թե որ կերպարին որ դերասանին դիտողություն պիտի անի չեր ուզում փորձը ընդwidehatջ մանավանդ վերջին փորձերի ժամանակ եւ ըստ վերջին շրջանում ոչ էլ շենքի լինելը Ես jetzt դեռ նայում եի եսպես եւ մի ծուխտ գտա, որտեղ խոսքեր ուղված մեզ դերասաններից։ Եթե ես իմանայի, ես հարցը տալու եք այդ ծուխտը կբերեի ինձ այդ։ Այդ նամակը ես... հնչել է հենց իր մասին հաղորդման ժամանակ։ Այո, ես գիտեմ։ Ես իմա շատ տեղին էր նորից ասել դա։ Մոտավորապես հետեւյալ խոսքերներ են դեղ։ Հայոց երկիրը համարեք ձերը դեր եղեք այս երկրին ի՞նչ էл որ խաղակ հիշեք որ դուք հայ եք դուք ձեր տեսակը պահեք եւ հիշեք որ թատրոնը ծસ્તქმել է որ մարդ գա եւ ճանաչի իրեն ինչպես դիկին ջանջուղազյանն ասած սկզբում այնպես արեք որ ես հպարտանամ ձեզնով եւ միշտ ասեմ որ դուք իմտեսած ամենատաղանդավոր տերասաններն եք եւ այս թուղթը ես անbarել եմ հենց նոր շենքի կառուցվող շենքի հիմքի մեջ Իմ, եւ საոչ միայն իբրև ნյութական бан, նაივ ეს արժեքը, ეს գաղაფարը, ეს խրատն ու ეს հորդորն ենք մեզ է տանելու նոր շենք։ Արդեն խոսքը կա, մնում է կատարվի։ Աստվատ առաջ։ Թատրոնը լողքի պետություն է եւ ինչպես տեսնու եք անգամ մեր դերասանները նույն բանն էին խոսում ինչ մենք, մենք հավական ենք եւ ուզում ենք այ այդքան առողջ լինենք, մեր այ այդ առողջ բջիջը տանենք այնտեղ ու վարակենք բոլորին մեր առողջությամբ, մեր լույսով։ Առողջությամբ էլ չէ, բարակում են լույսով։ Հենց առողջությամ հանդիսատես է գա լույսի հետ հանդիպման։ Բոլորըս այդ սпасումով ենք, իսկապես համազգային թատրոնը տարբերվում է միշտ եւ այս թատրոնը Մի մեծ ընտանիքի է նման, որի անդամները ստեղծագործում եւ ապրում են իրենց բարի papy իմաստուն հայացքի ներքո։ Շնորհակալ եմ կհանդիպենք առաջինը։